Տոկիոյի Օլիմպիական խաղերի կազմակերպչական կոմիտեին քննարկում է խաղերի անցկացման նոր ժամկետները։ Կազմակերպչական անդամներն ընդգծում են, որ այս միջոցառմանը նրանք նախապատրաստվում էին շուրջ 7 տարի։ Տոկիո 2020 կազմակերպչական ղեկավար Տոշիրո Մուտոն իր հերթին նշել է, որ այժմ առաջնային խնդիրներից է նոր ժամանակացույցի հաստատումը, քանի որ առանց դրա անհնար է շարունակել կազմակերպչական աշխատանքը։ Երեքշաբթի օրը միջազգային Օլիմպիական կոմիտեն և Տոկիո 2020-ի կազմակերպչական հանդես եկան համատեղ հայտարարությամբ, որ նշեցին, որ Ճապոնիայի վարչապետ Շինզո Աբեն և ՄՈԳ-ի նախագահ Թոմաս Բախը պայմանավորվել են հետաձգել Տոկիոյի խաղերը 1 տարով, հիմնվելով առողջապահության համաշխարհային կազմակերպության կարծիքի վրա կորոնավիրուսի համաճարակի վերաբերյալ։ Այս պահին նշվող ժամկետներից է 2021 թվականի ամառը։ Ըստ Տոկիո 2020 կազմակերպչական անդամների, ժամկետի տեղափոխումը կապված է նոր ծախսերի և հավելյալ ֆինանսավորման անհրաժեշտության հետ։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։